Անուն հոր և որդվո և հոգուին սրպո ամեն, ով դեր, թրոշ մե հոգիս մեջ, կու երգյուղըտ, որբեսի մակրությամբ և արդարությամբ աբրիմ, միշտ կեզ ունենալով մտքիս մեջ, իմ գամքս հոժար թարցուր պարիին և կու գամքիտ, թուն ուղե իմ խոսկերս և կայլերս, որբեսի միշտ վայելուչ ընդրեմ, իմ դգար անցս մի մատներ այս աշխարի փորձանքներուն ու դակնապներուն, որբեսի չլա որ շեղիմ կու խոսկետ և պարի շավիղետ, ամեն։ Պարի լույս, պարարավոտ սերի կույդեր եղպայներ, գողջունենք ձեզ ձեր Հիսուս Քրիստոս և լիպանանի Հայաստանյայց առակելական եկեցասրած եղպարակության հոգևոր ամբիոնին անուներովը։ Եվ գմեզարենք իր Սուրբ անունը, ասելով Սուրբ, Սուրբ, Սուրբ ես Տեր Աստված, մեր հզոր Աստված, երբարք Աստծո այս նոր արշալույսին համար, Փառք Աստծո ամեն բանին համար, երախտաբարդ և շնորհակալ ենք իր մե, որ մեզի գբահե, գհոգա, գքաչելերե, գմխիտարե, գզորացնե, առողջություն կուդա, գյանք կուդա, արիտ կուդա, որպեսզի ավելի լուսավորված միտք ունենանք, ավելի իր գամքը գադարելու պատրաստական վիճակի մեջ ըլլանք, ավելի խոսքը հասկնանք և գադարողներ ըլլանք։ Այսօր մենք շարունակենք գարտալ հետևյալ խորագրով հատվածը։ Վախը առիթ է նվիրվելու աղոթքի։ Ով դեր, որը սիր ինձի, քու երգիրդ ու քու հայրենիքը տացիր ու քեզի պարիք ընեմ, ձննդոց 32:9։ Կարևոր է հիշել, որ Հակոբ մերիշված աղոտ կմադուցեց, երբ լսեց, որ իր եղբայրը Եսավը հետը արած 400 մարդիկ զինք թիմավորելու գուկար։ 7-րդ համարը գսե, թե Հակոբ խիստ վախծավ ու խռովեցավ։ Վախը Հակոբը առաջնորդեց աղոտքի։ Սարսափն ու մտահոգությունը Հակոբի սրտեն աղոտքի գրակներ դուրս բերին։ Հակոբ իր այս վերաբերմունքով սորվեցուց մեզի, թե վախը, փորձություններն ու նեղությունները պետք է պատճառ դառնան գրագոտ աղոտք մատուցելու և ոչ թե պատճառ դառնան դրդունչքի։ Պետք է մեզ վստահությամբ լեցնեն Աստծո հանդեպ և ոչ թե գազ կածամտությամբ։ Սխալ բան չէ աղոտքի թիմել վախի պատճառով, բայց սխալ է վախի մեջ մնալ աղոտքի թիմելը հետ։ Ով դեր, Հակոբ Աստծո դերը ըլլալը գծանուցե, ան զաստված դեր գոչելով բացահայտած կլա, որին կընդուներ թե առանց Աստծո հրամանին կամ թույլտվության Եսավ ոչինչ գրնար ընել իրեն։ Մենք նաև երբ աղոթքի կանգնենք, հիշենք, որ Աստված դեր է, ան դերն է ամեն բանի ու ամեն մարդու։ Ուրեմն վախը մեզ աղոթքի գմղե, իսկ աղոթքը մեզ մե հերու գմղե վախը։ Թող այս սկզբունքով միշտ աղոթենք և Աստծո մոտենանք և Աստծո հետ հարաբերության մեջ մնանք, որովհետև Աստվածալ մեզ օրհնե, առաջնորդե և պետքած իմաստությունը դա, որ կյանքի փորձություններուն և վախերուն և մտահոգություններուն դիմաց չանջրգինք, այլ մեր ստեղծիչին վստահենք և հավատանք։ Ձեզ կմաղթենք բարի հաճո և խաղաղ օր սիրեներ։ Աղոթենք մեր բոլոր դարաբող հոգիներուն համար, հիվանդներուն համար, անգողինի ծառայողներուն համար, որոնք զրկված են այս մեր ունեցած առողջ վիճակեն և պայմաններեն։ Թող Աստված անոնցալ հիշե ողորմի, բարի խաղաղ և անփորձանք օր ձեր բոլորին սիրեներ։